Իսկ այսօր մենք, ինչպես գիտեք, խոսելու ենք էմոցիոնալ ինտելեկտի մասին։ Հիմա ես կիսեմ իմ էկրանը։ Քննարկելու ենք այն հարցը, թե ինչ է էմոցիոնալ ինտելեկտը, ինչպես է այն սահմանվում, պատմական փոքրիկ ակնարկ ենք կատարելու, դիտարկելու ենք էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքը, դիտարկելու ենք էմոցիոնալ ինտելեկտի զարգացման կարևորությունը, ինչպես նաև քննարկելու ենք այն հարցը, թե ինչ կարևորություն ունի էմոցիոնալ ինտելեկտի բարձր մակարդակ ունենալը այսօրվա մեր իրականության մեջ այս կորոնավիրուսային պանդեմիայով պայմանավորված իրավիճակում հոգեբանական եւ ոչ միայն հոգեբանական հետևանքների հաղթահարման տեսանկյունից։ Բայց մինչ բուն բովանդակությանը անդրադառնալը առաջարկում եմ մի քանի կազմակերպչական հարցերի անդրադարձ կատարենք։ Նախ եթե դուք ընթացքում հարցեր կունենաք, եթե դիտողություններ, կոմենտներ կունենաք, խնդրում եմ ազատ զգացեք ընդհատելու եւ բարձրաձայնելու։ Ես այդպես մենախոսել շատ երկար չեմ սիրում, կամ կարող եք օգտագործել հաղորդագրությունների համար նախատեսված այդ պատուհանիկը chat box-ը ու ես կփորձեմ անդրադառնալ դրանց բոլորին, կփորձենք միասին բարձրաձայն մտածել եւ ինչու ոչ լուծման ուղիներ գտնել։ Իսկ մնացած ժամանակ ձեզ պիտի խնդրեմ, որ անջատած ունենաք ձեր միկրոֆոնները, ուղղակի որպեսզի հարակից աղմուկից կարողանանք խուսափել, լավ։ Եվ ուրեմն էմոցիոնալ ինտելեկտ։ Առաջին հայացքից էմոցիոնալ ինտելեկտ արտահայտությունը մեզ մոտ կարող է որոշակի հակասություն առաջացնել, որովհետև էմոցիաներ ասելով, հույզեր ասելով մենք սովորաբար հասկանում ենք մեր սիրտը, ասոցացնում ենք մեր սրտի հետ, մինչդեռ ինտելեկտ ասելով մենք պատկերացնում ենք մեր միտքը, բանականությունը, այսինքն ասոցիացիան գնում է դեպի մեր ուղեղը, իսկ որոշումների կայացման գործընթացում, ինչպես գիտեք, մեր սիրտը եւ մեր բանականությունը միշտ չի, որ նույն որոշումներն են կայացնում, միշտ չէ, որ իրենց կայացրած որոշումները համընկնում են միմյանց հետ։ Սակայն այս հակասությունը էմոցիոնալ ինտելեկտ արտահայտության հետ կապված միայն առաջին հայացքից է այդպիսին, որովհետև էմոցիոնալ ինտելեկտը իրականում պատնեշ է։ Դա այն պատնեշն է, որը առաջանում է բանականության եւ հույզերի միջև եւ նպատակ ունի ճանաչելու մեր հույզերը, հասկանալու մեր հույզերի առաջացման պատճառները եւ օգնելու, որպեսզի կարողանանք կառավարել այդ հույզերը։ Էմոցիոնալ ինտելեկտ հասկացությունը սահմանվում է հետևյալ կերպ մասնագիտական գրականության մեջ։ Այն կարողությունն է ճանաչելու եւ կառավարելու ինքներս մեր եւ այլոց հույզերը։ Ու եթե փորձենք այս սահմանումը տրամաբանական կառուցվածքի մեջ դնել, պիտի տեսնենք, որ էմոցիոնալ ինտելեկտը նպատակ ունի ճանաչելու մեր հույզերը, անձնապես եւ մեր շրջապատող մարդկանց հույզերը։ Եվ թիրախում էմոցիոնալ ինտելեկտի երկու կարևոր ֆունկցիա է ճանաչել, այսինքն ճանաչել ինքներս մեզ, ինքնաճանաչողությամբ զբաղվել, ճանաչել այլոց, ապրումակցել, էմպաթիկ լինել եւ կառավարել, ինքնակառավարել մեր հույզերը եւ ազդեցություն, հուզական ազդեցություն ունենալ այլոց վրա։ Էմոցիոնալ ինտելեկտ հասկացությունը որպես կոնցեպտ, որպես գիտական կոնցեպտ առաջացել է, ձևավորվել է 20-րդ դարում, սակայն էմոցիաների աշխարհը մշտապես եղել է մտածողների ուշադրության կենտրոնում դեռևս անտիկ աշխարհից։ Արիստոտելի փիլիսոփայության մեջ հույզերի եւ բանականության միջև կապը շատ հետաքրքիր այսպես ալեգորիկ մեկնաբանություն է ստանում։ Արիստոտելն ասում է, մեր հույզերը նման են ձիերի, իսկ մեր բանականությունը սանձն է, կախված նրանից, թե մենք սանձով ինչպես կուղղորդենք ձիերին, այդպես էլ կգնան դրանք եւ այստեղ բնականաբար հասկանալի է, որ եթե ինչքան խաղաղ, ինչքան հանգիստ, ինչքան չեզոք հույզերի հետ մենք գործ ունենք, այնքան հեշտ է սանձով ղեկավարելը եւ ինչքան ավելի բուռն են մեր հույզերը, այնքան ավելի դժվարանում է այդ գործընթացը։ Բայց էմոցիոնալ ինտելեկտ կոնցեպտը, ինչպես ակնարկեցի, 20-րդ դարում է ձևավորվել, 1990 թվականին երկու գիտնականներ, հոգեբաններ, Ջոն Մայերն ու Պիտեր Սալովեյը
այն սահմանեցին որպես սոցիալական բանականության ձև, որը նպատակ ունի մշտադիտարկելու մեր եւ այլոց հույզերը, տարանջատելու այդ ինֆորմացիան եւ օգտագործելու այն մեր գործունեության հետագա պլանների հետագա ընթացքի մեջ։ Եվ եթե կոգնիտիվ բանականությունը, ասում են Մայերն ու Սալովեյը, նպատակ ունի եւ հղում է կատարում այնպիսի հատկությունների, ինչպիսիք են ինֆորմացիայի մեծ ծավալի յուրացումը, խնդիրների լուծումը, որոշումների կայացումը, ապա էմոցիոնալ ինտելեկտը ինքը ավելի նուրբ է եւ հղում է այնպիսի հատկությունների, ինչպիսիք են մեր հույզերի ճանաչումը, դրանց մշտադիտարկումը եւ այդ ինֆորմացիան օգտագործելը եւ հուզական ազդեցություն ունենալը։ Էմոցիոնալ ինտելեկտ կոնցեպտը հենվելով այս ուսմունքի վրա, սակայն ավելի լայն տարածում ստացավ 1995 թվականին, երբ տպագրվեց Հարվարդի համալսարանի գիտնականներից մեկի Դանիել Գոլմանի աշխատությունը։ Աշխատությունը կոչվում էր հետևյալ կերպ. Էմոցիոնալ ինտելեկտ, ինչու կարող է այն երբեմն ավելի կարևոր լինել, քան IQ-ն։ IQ-ն մեր ինտելեկտի գործակիցն է եւ Դանիել Գոլմանը իր աշխատության մեջ հարց է բարձրացնում, թե որ հատկանիշներն են, որ կարևորություն են ձեռք բերում, այդ որ հմտություններն են, որ ֆակտորներն են, որոնք կարևորություն են ձեռք բերում, որպեսզի ավելի ցածր IQ ունեցող մարդիկ կարողանան կյանքում ավելի բարձր, ավելի մեծ հաջողություններ գրանցել, քան դա կարողանում են անել իրենցից ավելի բարձր IQ ունեցողները։ Եվ Գոլմանը ինքն էլ պատասխանում է իր հարցին։ Նա ասում է, խնդիրը այն է, որ առաջինները օժտված են այնպիսի հմտություններով, որոնց ամբողջությունը կոչվում է էմոցիոնալ ինտելեկտ, եւ իրենում ներառում է այնպիսի հատկանիշներ, հմտություններ, ինչպիսիք են ինքնաճանաչողությունը, ինքնակառավարումը, ինքն իրեն եւ այլոց մոտիվացնելու կարողությունը եւ այլն։ Այնուհետ բազմաթիվ օրինակներ է բերվում գրքում եւ հայտնագործությունների պատմությունն էլ իրականում լի է դրվագներով, երբ շատ հայտնագործություններ ուղղակի վերցվել են ավելի ամբիցիոզ տեսակների կողմից, մի քիչ ձևափոխվել են եւ շատ մեծ ճանաչում են բերել այդ երկրորդ տեսակներին։ Այդպիսին է նաեւ Տեսլայի եւ Էդիսոնի օրինակը։ Տեսլան ըստ էության ավելի օժտված գիտնական էր, ինքը ավելի հանճարեղ էր, քան Էդիսոնը, սակայն Տեսլան անհատականության հետ կապված խնդիրներ ուներ, ինքը նևրոտիկ հակումներ ուներ, մինչդեռ Էդիսոնը շատ լավ հասկանում էր, թե ինչպես կարող են օգտագործվել Տեսլայի հայտնագործությունները իրենց ժամանակի աշխարհում, եւ ինքը շատ լավ պատկերացնում էր, թե ինչպիսի հրճակ կարող են բերել այդ նորարարությունները իրենց եւ իրենց միասին աշխատելու տարիներին Տեսլան կարողանում է մի շարք կրկնօրինակներ կատարելություն, Էդիսոնը մի շարք կրկնօրինակներ է կատարում Տեսլայի նորարարություններից, որոնք էլ հետագայում օգտագործում են եւ որոնք էլ իրեն մեծ հրճակ են բերում։ Եվ եթե չլիներ այս հանգամանքը, չգիտեմ, գուցե մենք այսօր Տեսլայի անունը չհիշեինք կամ չիմանայինք այնպես, ինչպես որ մենք գիտենք այսօր այս պահին։ Ուրեմն, երբ որ խոսում ենք էմոցիոնալ ինտելեկտի եւ IQ-ի մասին, սովորաբար միտում է երբեմն նկատվում դրանք հակադրելու։ Իրականում հատկանիշները միմյանցից անկախ են, բարեբախտաբար թե դժբախտաբար, բայց երբ որևէ մեկը այս երկուսից առաջնային չէ, այսինքն կարևոր չէ օժտված լինել մեկով, մյուսը ոչինչ։ Երկուսն էլ հավասարապես հղկելու, զարգացնելու կարիք են զգում եւ այն մարդիկ, ովքեր որ կարողանում են իրենց կյանքի ընթացքում այս երկու հատկանիշները IQ-ն իրենց ժառանգաբար ստացած կարողությունների ամբողջությունը զարգացնել եւ էմոցիոնալ ինտելեկտը զարգացնել, իրենք կյանքում կարողանում են բավականին մեծ եւ լուրջ հաջողություններ արձանագրել։ Դանիել Գոլմանը իր գրքում հատկապես կարևորում է դեռևս մանկահասակ երեխաների մոտ էմոցիոնալ ինտելեկտը զարգացնելու կարևորության մասին։ Նա ասում է,
եթե մենք երեխաներին դեռ մանկուց սկսենք ուսուցանել այս հմտությունների փունջը, ամբողջ իրենք հետագայում ավելի մեծ հնարավորություն կստանան գենետիկորեն իրենց փոխանցված ինտելեկտուալ կարողությունները բացահայտելու, դրսևորելու եւ ինքնառեալիզացվելու կյանքում։ Եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր բալիկներ ունեն կամ ովքեր երեխաների հետ են աշխատում, կամ ուղղակի հետաքրքրված են, ես մեր հանդիպման վերջում մի քանի այդպիսի հնար կառաջարկեմ ձեզ, որով կարող եք աշխատել նաև երեխաների հետ, իրենց հույզերը հասկանալու, իրենց օգնելու, որպեսզի իրենք իրենց հույզերը հասկանան, ինչն էլ ի վերջո տանում է նրանց էմոցիոնալ ինտելեկտի զարգացմանը, լավ։ Հիմա անցնենք էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքին։ Ինչպես սահմանումից երևաց, արդեն էմոցիոնալ ինտելեկտը կառուցվածքային առումով կարելի է 4 մասի բաժանել. ինքնաճանաչողություն, ինքնակառավարում, ապրումակցում եւ սոցիալական հմտություններ, հուզական ազդեցություն։ Գոլմանի երկրքում առանձնացնում է նաև 5-րդ տարը, մոտիվացիան որպես առանձին եւ կարևորագույն հմտություն։ Այսօր մենք ուղղակի ժամանակից ելնելով մոտիվացիան կդիտարկենք ինքնակառավարման կազմի մեջ։ Ինքնաճանաչողություն։ Էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքային առաջին եւ կարևորագույն տարրը ինքնաճանաչողությունն է, այսինքն ինքներս մեր հույզերի, ինքներս մեր հուզական աշխարհի ճանաչողությունը։ Հին աշխարհի փիլիսոփաներից Սոկրատեսի փիլիսոփայության նշանաբանին համոզված եմ շատերդ ծանոթ եք։ Սոկրատեսը ասում էր. ճանաչիր ինքդ քեզ, որովհետև ճանաչելով ինքդ քեզ միայն դու կարող ես հնարավորություն ստանալ ավելի լավ ճանաչելու քեզ շրջապատող աշխարհը, որովհետև մակրոտիեզերքի ուսումնասիրությունը հնարավոր չէ հավուր պատշաճի կազմակերպել, եթե չկա միկրոտիեզերքի ուսումնասիրությունը։ Այսպես է նաև հույզերի պարագայում։ Ահա, շատ լավ, այստեղ ինչ-որ մարդիկ Անի մոտ չի լսվում, բայց կարծեք թե մյուսների մոտ լսվում է, բոլորիդ մոտ ներողություն եմ խնդրում ընդհատելու համար։ Շատ լավ։ Ուրեմն ինքնաճանաչողությանը վերադառնանք, հուզական ինքնաճանաչողությունը, որը ինչպես ասացի, էմոցիոնալ ինտելեկտի առաջին կարևորագույն հիմնաքարային հմտությունն է, սկսում է պարզ մեկ հարցից. Ինչ եմ զգում ես հիմա։ Հիմա ես ձեզանից պիտի խնդրեմ, որ 1 րոպեի շրջանակում մտածեք եւ կամ բարձրաձայն, կամ ասեք, կամ չաթբոքսում գրեք, թե ինչ եք զգում դուք հենց հիմա։ Շատ լավ, շնորհակալություն շատ։ Հիմա անցնեմ հաջորդ հարցին։ Հեշտ տրվեց ձեզ այս հարցի պատասխանը, այսինքն երբ որ ես հնչեցրի հարցը, ինչ եք զգում հենց հիմա, դուք միանգամից արդեն որոշեցիք, թե ինչ եք զգում, հասկացաք, ձեր գիտակցության մեջ անմիջապես եկավ այն հասկացությունը, որը նկարագրում էր ձեր էմոցիոնալ վիճակը։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Իրականում հենց այդպես էլ պիտի լինի, եթե մենք բուրըն հուզական վիճակում չենք գտնվում, այսինքն շատ ուրախացած չենք, երջանիկ չենք, էյֆորիկ վիճակում չենք կամ շատ տխուր չենք, այլ չեզոք, նեյտրալ հուզական վիճակներում ենք, մեզ համար բավականին դժվար է միանգամից գտնել մեր հույզը բնութագրող հասկացությունը։ Սա բացարձակ նորմալ է, բայց եւ շատ կարեւոր է ինքներս մեզ սովորեցնել մեր միտքը մարզել անդադար այս հարցը, ինքներս մեզ տալու եւ մի քիչ հետո կանդրադառնանք դրան նաեւ գրավոր պատասխանելու այն հարցին, թե ինչ ենք մենք զգում այս պահին։ Մեր հույզերի ինքնաճանաչողությանը սակայն խանգարող մի շարք հանգամանքներ կան, որոնք մեզ թույլ չեն տալիս, որպեսզի մենք հավուր պատշաճի իրականացնենք մեր հույզերի ինքնաճանաչողությունը։ Առաջին հանգամանքը մեր կարծրատիպերն է։ Մեր դաստիարակությունը, մեր մտածողությունը շատ հաճախ կարծրատիպային է։ Մենք մեծանում ենք որոշակի արժեքների մեջ, որոշակի արժեքային համակարգ է ներարկվում մեզ եւ այդտեղ կարեւոր դերակատարություն ունեն նաեւ կարծրատիպային որոշ դատողություններ։ Օրինակ, աղջիկը պետք է հեզ լինի, տղան չպետք է լաց լինի։ Եթե տղա բալիկը
դաստիարակվում է այն կարծրատիպով, որ ինքը տղա է, ինքը տղամարդ է, ինքը չպիտի հուզի։ Երկրորդ խանգարող հանգամանքը հույզերի դասակարգումն է դրականի եւ բացասականի։ Սա եւս մեզ խանգարում է ճանաչելու։ Եթե մենք ներառվում ենք այն գաղափարով, որ նախանձելը լավ չէ, զայրանալը ճիշտ չէ, նախանձ զգալիս, զայրույթ զգալիս, մենք դժվարանալու ենք կրկին ճանաչել մեր հույզը եւ դժվարանալու ենք նորից հասկանալ դրա առաջացման պատճառը եւ նորից դժվարանալու ենք որոշում կայացնել, թե ինչպես պիտի կառավարենք այդ հույզը։ Իրականում դրական եւ բացասական հույզեր, որպես այդպիսին, գոյություն չունեն։ Բոլոր հույզերը իրենցում որոշակի ինֆորմացիա, տեղեկատվություն են պարունակում։ Հույզ բառը, եթե ստուգաբանորեն մենք նայենք, հին հունարենից ինքը շարժում է նշանակում։ Անգլերենով էլ տեսնում ենք emotion, հա, motion, շարժում, գործողություն։ Հույզերը այն շրջապատող աշխարհից եկող ազդակներին այն մեր առաջին պատասխաններն են, որ ունեցել է մարդը էվոլյուցիոն, զարգացման իր այս արևածագին, եթե այդպես ներկայացնելու լինենք, եւ այս իմաստով բոլոր հույզերը իրենցում որոշակի ինֆորմացիա ունեն։ Խնդիրը այդ ինֆորմացիան վերծանելն է, հասկանալը եւ ճիշտ օգտագործելը։ Եվ այս իմաստով բացասական եւ դրական հույզեր տարանջատումը եւս կարող է մեզ խանգարել։ Կարևոր է ֆիքսել, որ չկան դրական եւ բացասական հույզեր։ Ուղղակի կան հույզերի արտահայտման պատշաճ եւ ոչ պատշաճ եղանակներ եւ կան տեղին ու անտեղին հույզեր։ Երրորդ կարևոր հանգամանքը, որը խիստ կապ ունի ինքնաճանաչողության, արդյունավետության հետ, մեր հույզերի վերբալիզացիան է։ Հույզերի վերբալիզացիայով մենք քիչ առաջ զբաղվեցինք ոնց որ թե մի փոքր։ Ինչ եմ ես զգում հարցի պատասխանը փորձեցինք տալ թղթին։ Որքան ավելի հարուստ է մեր բառապաշարը, մեր բառարանը հույզերը բնութագրող, որքան ավելի շատ բառեր ունենք մենք մեր գիտակցության մեջ, որքան ավելի նրբերանգներ ենք զգում մեր հույզերը բնութագրող, այնքան ավելի մեծանում է մեզ մոտ ինքնաճանաչողության հավանականությունը։ Ավելին հույզերի արկայությունը շատ կարևոր է որոշումների կայացման գործընթացում։ Այն մարդիկ, ովքեր ֆիզիոլոգիապես խնդիր ունեն ուղեղի այդ լիմբիական հատվածի, հուզական հատվածի հետ կապված, իրենք տարրական, պարզագույն որոշումներ չեն կարողանում կայացնել։ Այսինքն հույզեր զգալը խիստ կարևոր երևույթ է նաև որոշումների կայացման գործընթացում։ Ինքնաճանաչողություն իրականացնելու արդյունավետ մեթոդ է օրագիր վարելը։ Հիմա դուք ձեր էկրանին տեսնում եք այն 3 հարցերը, որոնց անհրաժեշտ է գրավոր կերպով պատասխանել, եթե ուզում ենք սկսել մեր էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը, բնականաբար բոլորիս մոտ այն որոշակիորեն զարգացած է։ Մեզանից մի մասի մոտ մի մասն է ավելի զարգացած ինքնաճանաչողության մասը, մյուսի մոտ ինքնակառավարումը, երրորդի մոտ ապրումակցումը, այդպես շարունակ։ Բայց եթե մենք խնդիր ենք դնում ավելի կատարելագործելու, շատ արդյունավետ հմտություն է օրագիր վարելը։ Օրագիր ենք վերցնում եւ ամեն օր պարբերականությունը ինքներդ եք որոշում։ Կամ օրվա մեջ 2 անգամ արթնանալուց հետո եւ քնելուց առաջ, կամ օրվա մեջ 3 անգամ, կամ զարթուցիչ եք դնում 3 ժամը 1, 4 ժամը 1, պատասխանում եք գրավոր հետեւյալ հարցերի. Որտեղ եմ ես հիմա գտնվում, ինչ եմ զգում հենց հիմա եւ որն է իմ հույզի առաջացման պատճառը։ Չեք քննադատում, չեք վերլուծում, առավել եւս ինքնակննադատությամբ չեք զբաղվում։ Ուղղակի ֆիքսում եք այս 3 հարցերի պատասխանը։ 2 շաբաթ շարունակ։ Սա ինքնավերլուծության հրաշալի գործիք է եւ մեզ 2 կարևորագույն բան է ուսուցանում։ Առաջինը, նախ մենք մշտապես իմանում ենք մեր տրամադրության մասին եւ երկրորդ մենք իմանում ենք մեր մտքերը մեր տրամադրության մասին, այսինքն իմանում ենք, թե մենք ինչ ենք մտածում մեր ներկա պահի հույզի մասին։ Եվ ինչպես նաև պատճառի մասին, հա։
Հուզական ինքնաճանաչողության բարձր մակարդակ ունեցող մարդը, ով իրեն մարզում է այդ 3 հարցերի մեջ, անընդհատ կարողանում է իրեն տալ այդ հարցը եւ գտնել պատասխանը ինչ եմ զգում եւ ինչու, ի վերջո հասնում է նրան, որ ունենում է հուզական ճանաչողության բարձր մակարդակ, ինք ունենում է հստակ ինքնագնահատական, որովհետեւ Եթե մենք հուզական ճանաչողության բարձր մակարդակ ունենք, մենք գիտենք արդեն մեր թույլ կողմերը եւ մեր ուժեղ կողմերը, մեր թերությունները եւ մեր առավելությունները։ Իսկ սա բնականաբար բարձրացնում է մեր ինքնագնահատականը։ Եթե բարձրացավ մեր ինքնագնահատականը, բարձրանում է նաեւ մեր ինքնավստահությունը։ Մենք հստակ գիտենք, թե ինչպիսին է մեր վարքը, մեր զգացողությունը այս կամ այն հույզի առկայության դեպքում, եւ մենք ավելի հեշտ ենք կարողանում կողմնորոշվել, թե ինչպիսի որոշումներ կայացնենք կամ ինչ նպատակով, ինչ ուղղությամբ կազմենք մեր գործողությունների պլանը։ Եթե հույզերը ճանաչեցինք, հասկացանք դրանց առաջացման պատճառը, բայց ոչինչ չարեցինք այդ ինֆորմացիայի հետ, մեր հուզական ինքնաճանաչողության արժեքը ըստ էության նվազում է։ Այստեղ ավելանում է երկրորդ տարրը, էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքային երկրորդ տարրը ինքնակառավարումն է։ Հույզերը ճանաչել անհրաժեշտ է, բայց բավարար չէ, անհրաժեշտ է նաև կարողանալ տիրապետել այդ հույզերը կառավարելու հմտությանը։ Ուրեմն էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքային երկրորդ տարրը ինքնակառավարումն է եւ Գոլմանը իր աշխատությունը սկսում է Արիստոտելի մարտահրավերով, որը դուք տեսնում եք ձեր էկրանին։ Զայրանալ հեշտ է, ասում է Արիստոտելը, եւ դա կարող են անել բոլորը, բայց զայրանալ ճիշտ մարդու վրա, ճիշտ ժամանակին, ճիշտ չափաբաժնով, ճիշտ տեղում եւ արտահայտել զայրույթը ճիշտ եղանակով դժվար է եւ ոչ բոլորին հասանելի։ Հիմա ես հարց ունեմ էլի ձեզ, որովհետև չեմ ուզում մենակ ես իմ համակարգչի հետ խոսել։ Արդյոք կարողանում եք Արիստոտելի առաջարկած ոչ հեշտ ճանապարհով զայրանալ։ Երևի թե դժվար է։ Դժվար է։ Բայց ինչ եք կարծում, հնարավոր է թե ոչ։ Արիստոտելը խիստ կարևորում է մեր հույզերը բանականությամբ ղեկավարելը, կառավարելը։ Նա ասում է, եթե մենք ճիշտ ենք կառավարում մեր հույզերը, դուք Ձիերի եւ Սանձի օրինակը կարծեմ հիշում եք, իրենք իմաստուն են մեր հույզերը եւ դրանք առաջնորդում են մեր գոյության պահպանմանը, առաջնորդում են դեպի նորանոր գիտելիքների եւ հմտությունների ձեռքբերմանը։ Ինքնակառավարումը սովորաբար սահմանվում է հետևյալ կերպ, հուզական ինքնակառավարումը, օգտագործել ճիշտ հույզերը, օգտագործել կոնկրետ հույզերը գործունեության կոնկրետ եղանակի, կոնկրետ տեսակի մեջ։ Այստեղ ես պիտի ձեր ուշադրությունը հրավիրեմ երկու հասկացությունների տարբերակման վրա, կառավարել չի նշանակում ճնշել։ Մեր շրջապատում, իմ շրջապատում էլ կան, ձեր շրջապատում էլ համոզված եմ կան մարդիկ, ովքեր զուսպ եւ adekvat մարդու վարքագիծ ունեն, բայց արդյոք դա նշանակում է, որ իրենք կարողանում են կառավարել իրենց հույզերը։ Գուցե այո, բայց գուցե եւ ոչ։ Երբեմն, եթե մենք այսպես շարունակաբար ճնշում ենք մեր հույզերը, իրենք կարող են հավաքվել եւ ոչ պատշաճ տեղում, ոչ պատշաճ պահի պորտկալ եւ բնականաբար ոչ ցանկալի հետևանքներ ունենալ մեր հարաբերությունների ընթացքի վրա։ Իսկ ինչպես երկրաշարժի պարագային է, եթե դրանք ժամանակի ընթացքում, այսպես երկրակեղևում երկրի ներքում հավաքվող գազերը կամաց պատվում են, իրենք բնականաբար նաև ավերիչ երկրաշարժի չեն վերածվում։ Հույզերը ճնշել չի թույլատրվում, չի խրախուսվում առնվազն երկու պատճառով։ Առաջին պատճառը այն է, որ դրանք կարող են հավաքվել եւ պորտկալ, իսկ երկրորդն այն է, որ դրանք կարող են լուրջ ֆիզիոլոգիական հիվանդությունների առաջացման պատճառ դառնալ։ Այսօր դժբախտաբար հիվանդությունների մի մեծ ցանկ կա, որոնց առաջացման առաջնային պատճառների շարքում հենց ուժեղ հուզական վիճակներն են, ստրեսներն են։ Իսկ կառավարելու հետ կապված հիմա գալիս ենք արդեն Անիի ներկայացում, չէ, առաջարկին կոնկրետ հմտություններ, որոնք մեզ կօգնեն կառավարելու մեր հույզերը։
Ուրեմն բուրըն հույզերը նախ պետք է դրանց ինտենսիվությունը իջեցնել, նստացնել, հետո նոր կառավարել, երբ որ շատ զայրացած եք, շատ երջանիկ եք, կարող եք խոստումներ տալ, հետագայում այլևս դրանց իրականացումը ձեզ համար դառնա շատ դժվար, գուցե նաև ոչ իրատեսական։ Ինչ են առաջարկում մասնագետները։ Ես այստեղ մի քանի հնարներ այդպես առանձնացրել եմ։ Կանգ առ եւ մեկ քայլ հետ գնա։ Երբ որ բուրըն հուզական վիճակում եք, ուղղակի կանգ առեք։ Սա դժվար է թվում, երբեմն անհնար է թվում, բայց իսկապես իրականում հնարավոր է ոչինչ չանել, երբ որ շատ եք ուզում որևէ կոնկրետ գործողության գնալ։ Կանգ առեք եւ մեկ քայլ հետ գնացեք։ Սեղմեք ուղղակի պաուզայի կոճակը ու սպասեք։ Փորձեք տեղափոխել գիտակցությունը, փորձեք ուրիշ բանի մասին մտածել, հա, մտածեք օրինակ, ինչպիսին է իմ դեմքը, երբ որ ես շատ զայրացած եմ, այսպիսի հնար են առաջարկում մասնագետները, կամ մտածեք ձեր ֆիզիոլոգիական հատկանիշների մասին, ինչպես է բաբախում սիրտս, ինչպիսին է զարկերակս, ինչ եմ զգում, դողում եմ, թե տոթ է, այս մտքերը օգնում են սովորաբար մեզ իջեցնելու էմոցիաների ինտենսիվությունը։ Եթե չի ստացվում գիտակցությունը տեղափոխել, ինչ են առաջարկում մասնագետները։ Օգտագործեք 60 վայրկյան հետ հաշվարկի կանոնը։ Ինչ է սա? 60-ից հետ հաշվարկ կատարեք։ Իհարկե 60 թիվը սիմվոլիկ է։ Մեր լեքսիկոնում այսպիսի բան կա, չէ՞, մենք ավելի շատ ոնց որ 10 թիվն ենք ասում։ Դրա մասին եմ ասում, Անի ջան։ Շնորհակալ եմ։ Ես դեռ ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել հետ հաշվարկ բառի վրա։ Երբ որ մենք մեկից ենք սկսում հաշվել, մեր միտքը ավելի ակտիվանում է։ Հետ հաշվարկը միտքը խաղաղեցնելու, հույզերը նստացնելու հատկություն ունի։ Մեկի մոտ կարող է 60-ը լինել, մեկի մոտ 10-ը կարող է լինել, մեկի մոտ կարող է 200-ը լինել։ Սա խիստ անհատական է եւ ամենքը ինքն է իր։ Շատ լավ։ Հաջորդ հնարը՝ կասկածիր։ Գուցե դուք սխալ եք, գուցե ես սխալ եմ այս պահին։ Այդ բուրըն էմոցիայի պահին, երբ որ դուք կարողանում եք ձեր գիտակցությունը ասենց մի հատ բերել կասկածի իրավիճակի, բուրըն էմոցիան արդեն նստում է։ Մասնագետներն առաջարկում են սա ընդ որում Մայերի ու Սալովեի հնարն է, ասում են, երբ որ զգում եք, որ ձեր մոտ զայրույթը սկսում է աճել, բռնեք ու գրի առեք։ Հենց որ դուք գրի եք առնում հույզը, նախ իմանում եք, որ ձեր մոտ զայրույթ է սկսում զարգանալ, աճել, եւ հետո հենց որ գրեցիք, նրա ինտենսիվությունը սկսում է ընկնել։ Փոխեք ձեր միջավայրը, սա հաջորդ հնարն է։ Զայրացած եք, դուրս եկեք սենյակից, դուրս եկեք, ցանկալի է մաքուր օդի մեջ, վեր կացեք ու դուրս եկեք ուղղակի։ Խոսի ինքդ քեզ հետ, հաջորդ հնարն է։ Ինքներդ ձեզ հետ մենախոսությամբ զբաղվեք։ Ամեն ինչ կարգին է, ես ամեն ինչ հասկանում եմ, չգիտեմ, ինչ դատողություններ, որ ձեր միտքը հանգստացնելու հատկություն ունեն, օգտագործեք այդպիսի հատկություններ։ Խորը շունչ քաշիր։ Սա ես համոզված եմ, միշտ թվարկած հնարներից շատերը մենք կիրառում ենք առանց sense շուտ տեսական կառույցի մեջ դնելու, բայց եթե մենք մի բան ավելի այսպես գիտակցաբար ու տրամադրվածությամբ ենք կիրառում, նրա արդյունավետությունը շատ ավելի մեծանում է։ Շնչելու հետ կապված եւս հնար կա, ինչպես շնչել, կամ ուղղակի խորը շունչ քաշել, սա մեկ ուրիշ հատկանիշ ունի, խորը շունչ քաշելով մենք մեր օրգանիզմում բարձրացնում ենք տեստոստերոնի մակարդակը եւ կորտիզոլի մակարդակը ընկնում է, որը ստրեսի հորմոնն է։ Խորը շունչ քաշելու այսպիսի տեխնիկա են առաջարկում, 4 հաշվարկով ներշնչեք, 4 հաշվարկ պահեք եւ 8 հաշվարկ արտաշնչեք։ Առաջարկում եմ հիմա բոլորս մի հատ անենք այդ վարժությունը, լավ։ Այս վարժությունը նաև արյան ճնշումը կարգավորելու հատկություն ունի։ Երբ որ հույզերը արդեն այդ բուրըն հույզերը մենք ինտենսիվությունը իջեցրել ենք, նստացրել ենք, արդեն կարող ենք անցնել երկրորդ քայլին, կառավարել մեր հույզերը։ Հույզերի կառավարումը էլի 3 քայլով է տեղի ունենում ըստ այս բնագավառի առավել կարկառուն մասնագետների առաջարկի, հա, պատասխանում եք 3 հարցի, բանավոր։ Ինչ եմ զգում ես հենց հիմա, ինչ անելիքներ ունեմ եւ համապատասխանում են արդյոք իմ հույզերը եւ իմ անելիքները։ Եթե ես շատ բարձր տրամադրություն եմ, ես երջանկություն եմ զգում, բայց ես ունեմ տարեկան ֆինանսական հաշվետվություն գրելու, ես դժվար կարողանամ ֆինանսական հաշվետվությունը հավուկ պատշաճի գրել։ Կամ եթե ես
հուզված եմ, տրամադրությունս այդպես ընկած է եւ այդպես ինտերակտիվ սեմինար ունեմ անցկացնելու կամ եթե կազմակերպության տնօրեն եմ ու խորհրդակցություն ունեմ անցկացնելու, ինձ մոտ եւս դժվար թե դա հաջողվի։ Մենք այստեղ պիտի այս երկու հարցերը իրար հետ փորձենք համադրել։ Եթե համապատասխանում են մեր հույզերն ու մեր անելիքները, ուրեմն շատ լավ է։ Եթե ոչ, կամ պիտի փոխենք առաջինները, կամ պիտի փոխենք մեր անելիքները։ Ուրեմն ինքնակառավարումը, հուզական ինքնակառավարման բարձր մակարդակ ունեցող մարդիկ օժտված են այնպիսի հատկանիշներով, ինչպիսիք են նպատակասլացությունը, նախաձեռնողականությունը, ինքնամոտիվացիան, բաց եւ համագործակցող լինելը, հարմարվողականությունը եւ լավատեսությունը։ Այսինքն այս մարդիկ գիտեն սահմանել նպատակներ, իրենք իրենց մոտիվացնել գնալու իրենց նպատակների իրականացման ճանապարհով, ընդ որում մոտիվացնելով նաև իրենց շրջապատում գտնվող մարդկանց, նրանք բաց են եւ համագործակցող, բաց են քննարկումների, քննադատությունների, այլակարգության համար, հարմարվողական են, սա չափազանց կարևոր հատկանիշ է հենց մեր օրերում, հարմարվողականություն ասելով հասկանում ենք ճկունությունը, հատկապես ճգնաժամային իրավիճակներում արագ որոշումներ կայացնելու, արագ եւ արդյունավետ որոշումներ կայացնելու եւ իհարկե լավատեսությունը։ Իրենք միշտ լավագույնի ակնկալիք ունեն։ Մոտիվացիայի հետ կապված էլ մի հնար ուղակի հիշեցի, ուզում եմ անպայման կիսվել ձեզ հետ։ Եթե դուք մեծ նպատակ ունեք ձեր առջև դրված, այլի առաջարկում են այս բնագավառի մասնագետները, բայց չեք կարողանում ձեզ որևէ կերպ մոտիվացնել դրա ուղղությամբ որոշակի գործեր ձեռնարկելու, իրենք առաջարկում են փոքրիկ առաջադրանք վերցնել, գրի առնել եւ իրականացնել այդ առաջադրանքը։ Ընդ որում դա կարող է բացարձակ կապ չունենալ ձեր մեծ նպատակի հետ, էլի կամ հաշվետվությունների դաշտի։ Տարեկան հաշվետվություն ունեք կազմելու, ձեզանից պահանջվում է 1 շաբաթ ժամանակ դա նորմալ կազմելու համար, որևէ կերպ չեք կարողանում կենտրոնանալ աշխատելու, երեկոյան տանն եք, պիտի աշխատեք, բայց չի ստացվում։ Որոշեք, որ կարգի եք բերում ձեր գրապահարանը։ Գրի առեք ձեր այդ նպատակը, կարգի բերեք բոլոր գրքերը եւ դուք կունենաք հաղթանակի զգացողություն, որ փոքրիկ նպատակը, փոքրիկ խնդիրը լուծել եք։ Դա մեծացնում է ձեր մոտիվացիան ավելի մեծ խնդիր լուծելու տեսանկյունից։ Երրորդ կարևոր տարրը կառուցվածքային առումով էմոցիոնալ ինտելեկտի ապրումակցումն է։ Ապրումակցել նշանակում է հասկանալ եւ գիտակցել այլոց հույզերը։ Ապրումակցելը չափազանց կարևոր հատկանիշ է մարդկանց հետ մարդկայինի մակարդակում շփվելու, մարդկանց հետ մարդկայինի մակարդակում հաղորդակցվելու համար։ Այն նույնիսկ սկզբունքորեն տարբեր հայացքների տեր մարդկանց համար համագործակցության եւ խորհրդխոսության դռներ է բացում։ Իսկ ապրումակցելու կարողությունը զարգացնելու համար էլի մեզ անհրաժեշտ է որոշ հմտություններ զարգացնել, իսկ առաջինը լսելու լավ կարողությունն է։ Սովորաբար գրականության մեջ լսելու ակտիվ կարողություն են գրում, բայց ակտիվ լսելը մի քիչ այլ այսպես նյուանսներ ունի։ Ես դրա համար լսելու լավ կարողություն արտահայտությունն եմ օգտագործել, ընդ որում վերբալ եւ ոչ վերբալ լսելու կարողության հետ կապված։ Հիմա եկեք 3 հնար էլ այստեղ դիտարկենք, որպեսզի կարողանանք լսելու լավ կարողությունը էլ ավելի զարգացնել։ Առաջինը զրուցակցին բաց հարցեր ուղղելն է։ Բաց են կոչվում այն հարցերը, որոնք չեն ենթադրում միայն այո կամ ոչ պատասխաններ։ Երբ որ դուք ձեր զրուցակցին բաց հարց եք առաջարկում, դուք իր մոտ նախ վստահություն եք առաջացնում, որ իր հույզերը, իր ապրումները, այն ինչի մասին ինքը խոսում է, ձեզ իրոք հետաքրքիր է։ Եվ դա հնարավորություն է տալիս, որ ինքը ավելի բացվի եւ դուք ավելի շատ ինֆորմացիա ստանաք իր մասին։ Երկրորդ կարողությունը, երկրորդ հմտությունը, որ անհրաժեշտ է զարգացնել, հույզերը վերբալիզացնելն է։ Երբ որ զգում եք զրուցակիցը որոշակի հույզեր ունի, դուք խոսքով փորձեք դա ներկայացնել։ Ես ձեզ ճիշտ հասկացա, որ դուք մեր զրույցի սկզբում մի քիչ հուզված էիք, կամ ես ճիշտ եմ նկատել, որ դուք շատ ոգևորված եք այս նախագծով։ Այստեղ իհարկե շատ կարևոր է հույզը բնութագրող ճիշտ բառի ընտրությունը։ Օրինակ, եթե զայրանալ բառի փոխարեն դուք ընտրեք կատաղել բառը, այդ հաղորդակցման մեջ դժվար դրական արդյունք հնարավոր լինի արձանագրել։ Լավ, իսկ երրորդ կարևոր հմտությունը լսելու լավ կարողություն զարգացնելու հետ կապված դիմացինի
զրուցակցի միտքը վերաձևակերպելն է։ Ես այստեղ նորից պիտի հղում կատարեմ իմ սիրելի փիլիսոփաներին։ Ուրեմն անտիկ աշխարհի այս անգամ հին հնդկական փիլիսոփայական դպրոցներից ուսմունքներից մեկի համաձայն բանավիճելու արվեստում չափազանց կարևոր էր հակափաստարկը ձևակերպելուց առաջ վերաձևակերպել փաստարկը, այսինքն երբ որ ինչ-որ մեկին ինչ-որ բան եք ուզում հակադարձել, անպայման պետք է ճշտել, արդյոք դուք իրեն ճիշտ եք հասկացել։ Ես ձեզ ճիշտ հասկացա, որ դուք ուզում եք ասել այսինչ։ Նույնը վերաբերում է նաև հուզական ապրումակցմանը, լսելու լավ կարողություն դրսևորելու տեսքով, հա։ Ես ձեզ ճիշտ հասկացա, որ դուք մի քիչ հուզված էիք։ Այստեղ արդյունավետությունը լսելու լավ կարողություն զարգացնելու անհամեմատ ավելի բարձրանում է, եթե մենք գումարում ենք նաև հաղորդակցման ոչ վերբալ տարրերը։ Մեր աչքերի, հայացքի, մարմնի կեցվածքի, դիրքի միջոցով ցույց տալով, որ մենք համակ ուշադրությամբ լսում ենք իրեն եւ մեզ համար չափազանց կարեւոր է այն, ինչ ինքը հիմա զգում է։ Սա, ինչպես վերևում ակնարկեցի, մեզ հնարավորություն է տալիս նախ իր մոտ ինքնավստահություն ձևավորելու, որ ինքը լսված է, որովհետև շատ հաճախ մարդիկ ուղղակի լսված լինելու կարիք ունեն։ Եվ երկրորդ ինքը բաց է մեզ մաքսիմալ շատ ինֆորմացիա տրամադրելու։ Մյուս կարևոր հմտությունը ապրումակցելու կարողություն զարգացնելու առնչությամբ օգնելու պատրաստակամությունն է։ Երբեմն լսելու լավ կարողություն ցուցաբերելը բավարար չէ։ Անհրաժեշտ է երբեմն լինում որոշակի գործողություններով ցույց տալ մեր ապրումակցելու պատրաստակամությունը։ Մի օրինակ դիտարկենք սպասարկման ոլորտից։ Ենթադրենք հաճախորդը պատվիրել է դառը սուրճը ուշացրել են ու քաղցր սուրճ են բերել, սառը քաղցր սուրճ։ Հաճախորդը բողոքում է սրճարանի մենեջերին, մենեջերը իր վերբալ եւ ոչ վերբալ միջոցներով ցույց է տալիս, թե ինքը ոնց է հասկանում հաճախորդին, ներողություն է խնդրում սպասարկման վատ որակի համար, թյուրիմացության համար եւ հավելում, որ դժբախտաբար իրենք ոչինչով օգնել չեն կարող եւ հաճախորդը ստիպված է խմելու այդ սուրճը եւ վճարելու դրա համար։ Այս դեպքում արդեն լսելու լավ կարողություն մեր ցուցաբերելու արժեքը էմպաթիկ լինելու տեսանկյունից ըստ էության զրոյանում է։ Սա այն դեպքն է, երբ որ կարելի է կոնկրետ գործողությունով մեկ բաժակ սուրճով մեր ապրումակցումը դրսևորել։ Լավ, երրորդ կարևոր հմտությունը ապրումակցման հետ կապված պարզապես ուսումնասիրելն է գնահատելու փոխարեն։ Շատ հաճախ մենք մեր շրջապատի մարդկանց վարքը գնահատում ենք ըստ իր խառնվածքի, բնավորության, այդպես էլ պիտի լիներ, դե դու պիտի բռնկվեիր, որովհետև դու քո խառնվածքով սանգվինիկ ես եւ այլն։ Սա չի օգնում ապրումակցելու տեսանկյունից։ Կարևոր է երևույթները դիտարկել իրենց համատեքստի մեջ։ Չորրորդ կարևոր հմտությունը կազմակերպչական տեղեկացվածությունն է։ Կազմակերպչական տեղեկացվածություն ասելով հասկանում ենք ինքդ քո մտքերը շարադրելու, պարզ շարադրելու, հասանելի, հասկանալի դարձնելու կարողությունը եւ կարողությունը հասկանալու, թե դիմացինը որքանով է ըմբռնում քեզ։ Տեսեք, կազմակերպչական տեղեկացվածության առումով այս վիրտուալ հարթակում հանդիպումները որոշ խնդիրներ ունեն ինձ համար եւ համոզված եմ ոչ միայն ինձ համար։ Ես չեմ տեսնում ձեզանից ոչ մեկին, ես չեմ տեսնում ձեր ռեակցիաները, ձեր հայացքները, եթե ես տեսնեի գուցե որոշ բաների վրա ավելի շատ կանգ առնեի, որոշ բաներից ավելի արագ անցնեի, ինչից մեր հանդիպման արդյունավետությունը շատ ավելի կմեծանար, բայց այստեղ ըստ էության ես զրկված եմ այդ հնարավորությունից։ Ինչևէ, ապրումակցելու կարողությունը էմոցիոնալ ինտելեկտի բարձր մակարդակ ունեցող մարդիկ հասկանում են, որ ոչ թե թույլերին, այլ ուժեղներին բնորոշ հատկանիշ է եւ այն սերտորեն կապված է էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքային 4-րդ տարի հետ, որը հուզական ազդեցությունն է։ Իսկ հուզական ազդեցություն մենք կարող ենք ունենալ մեր շրջապատող մարդկանց վրա, եթե տիրապետում ենք սոցիալական հմտությունների։ Սոցիալական հմտությունները հաճախ կոչվում են նաև փափուկ հմտություններ, եւ սրանք չափազանց մեծ կարեւորություն ունեն հուզական ազդեցություն ունենալու տեսանկյունից։ Այստեղ ես մի քանի
Այդպիսի հմտություն եմ առանձնացրել, իհարկե հմտությունների թիվը այսքանով չի սահմանափակվում, բնականաբար մի քանիսը ուղղակի գուցե առավել կարևորները այս պահի համար դիտարկենք, հա, համագործակցություն։ Մարդը սոցիալական, հասարակական էակ է եւ բնականաբար ինքը ապրում է իր նմանների հետ եւ հաջողություն չի կարող գրանցել, եթե չհամագործակցի իր նմանների հետ։ Ուստի համագործակցելու հմտությունը շատ կարևոր հմտություն է եւ որքան ավելի բարձր է համագործակցելու կարողությունը, այնքան ավելի բարձր է տվյալ անձի մոտ էմոցիոնալ ինտելեկտի մակարդակը։ Մյուս կարևոր հատկանիշը առաջնորդությունն է, հմտությունը, այսինքն լինել լավ մենթոր, դերային մոդել, հա, լավ առաջնորդ։ Հաջորդ հատկանիշը ազդեցությունն է, կարողանալ ձևակերպել ձեր մտքերը, ձեր տեսակետները, ասելիքը պարզ եւ հասկանալի եւ բոլորի համար ընդունելի եղանակով։ Կոնֆլիկտների կառավարում։ Այս հմտության մասին գուցե կարիք չկա շատ մանրամասն խոսելու, ամեն դեպքում մի քանի բառով անդրադառնանք։ Լավ լարված իրավիճակներում հուզական պոռթկումները սովորական երևույթներ են, սակայն էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակ ունեցող մարդիկ գիտեն, թե ինչպես խաղաղ մնալ։ Նրանք տիրապետում են միջնորդելու, բանակցելու, կոնֆլիկտները լուծելու հմտություններին, նրանք այնպիսի որոշումներ են կայացնում, որը ոչ թե տանում է դեպի կոնֆլիկտի էսկալացիա, այլ տանում է կոնֆլիկտի համահարթեց լուծում, բոլորի համար ընդունելի լուծում։ Ճկունության մասին մի քիչ խոսեցինք նախորդ սլայդներից մեկի հետ կապված, ուրեմն ճկունությունը չափազանց կարևոր հատկություն է հատկապես ճգնաժամային իրավիճակներում, զգալ փոփոխությունների ժամանակը եւ կատարել այդ փոփոխությունը, ընդունել այնպիսի որոշումներ, որոնք առավել հեռատեսական են եւ ավելի մեծ հաջողության են տանում ձեր գործերը։ Ընդ որում բոլոր բնագավառների մասին է խոսքը հանձնայինից մինչեւ բիզնես, մինչեւ մենեջմենտ, մինչեւ ամենատարբեր բնագավառներ եւ ոլորտներ։ Էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակ ունեցող մարդիկ միևնույն ժամանակ հասանելի են, իրենք պարզ են եւ հեշտությամբ շփվում են բոլոր տեսակի, բոլոր բնագավառների ներկայացուցիչների հետ։ Եթե փորձենք այսպես ամբողջացնել այն հատկանիշները, որոնցով պիտի օժտված լինի էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակ ունեցող անհատականությունը, թերևս այս հատկանիշները պիտի ստանանք, բայց մինչ այդ հատկանիշներին անդրադառնալը ուզում եմ ասել, որ էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը սա մի անվերջանալի գործընթաց է, այսինքն մենք սկսում ենք եւ անվերջ ու անդադար հղկում ենք, մարզում ենք, հղկում ենք ու մարզում ենք մեր այս կարողությունները։ Ուրեմն այդ կարողություններն են բարձր ինքնաճանաչողությունը, բարձր ինքնավերահսկողությունը, դիմացինին հասկանալու կարողությունը, բարձր ստրեսադիմացկունությունը, արդյունավետ որոշումներ կայացնելու կարողությունը, հավատը սեփական ուժերի նկատմամբ, բարձր մոտիվացիան, արդյունավետ հարաբերությունները եւ ինքնավստահ վարքը։ Տեսեք, այս հատկանիշներն են թերևս հիմք հանդիսացել, որ այսօր ժամանակակից աշխարհում այնպիսի խոշոր կազմակերպություններ, ինչպես օրինակ Google-ն է, իրենում ունի երջանկության մենեջերի հաստիք եւ այդ մասնագետը պարբերաբար վերահսկում է իրենց աշխատակիցների մոտ այս հատկանիշների արկայությունը, դրանց մակարդակը, բնականաբար այսօր նաեւ էմոցիոնալ ինտելեկտը չափող տեստեր գոյություն ունեն եւ դրանք տարբեր միջոցներ են, որպեսզի հասկանանք, թե այս կամ այն անհատականության մեջ էմոցիոնալ ինտելեկտի կառուցվածքային որ տարրն է ավելի շատ զարգացած, որը ավելի քիչ եւ այլն։ Անին հարց ունի, իսկ եթե մարդ խնդիր ունի հարմարվողականության, ճկունության հետ կապված, ինչ գործնական հմտություն կառաջարկեք։
Անի ջան, պիտի գնամ էլի դարձի շրջանը սյուր թերևս, պետք է սկսել ինքնավերլուծություն կատարելու, որովհետև եթե մենք հասկանում ենք, փորձում ենք վերլուծել եւ հասկանում ենք, թե որն է մեր այդ չհարմարվելու պատճառը, մեզ համար խնդրի լուծումը ավելի հեշտ ու տեսանելի է դառնում։ Հիմա ես հարց ունեմ ձեզ, ինչ ռետորական հարց իրականում, ինչ եք կարծում, արդյոք այս հատկանիշները անհրաժեշտ են այսօր մերօրյա իրականության մեջ կողմնորոշվելու համար։ Բնականաբար այո, որովհետև ճգնաժամային իրավիճակները առհասարակ զարգացած, կայացած անհատականությունների, էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակ ունեցող անհատականությունների կարիք ունեն, որովհետև վերջիններս տիրապետում են այնպիսի կարողությունների, որոնք օգնում են որոշումներ կայացնել անորոշության պայմաններում, պոտենցիալ կորստի իրավիճակներում, իսկ կորոնավիրուսային համաճարակով եւ դրանով պայմանավորված ճգնաժամով առաջացած վիճակը ըստ էության հենց այսպիսի անհատականությունների կարիք է զգում, որովհետև այսօր ոչ թե առաջնորդներ կայանում են, ստեղծվում են, այլ բացահայտվում են այն մարդիկ, ովքեր ունեն արդեն զարգացած էմոցիոնալ ինտելեկտ, ունեն այդ հմտությունները հարմարվողականության, ճկունության, իրենք ուղղակի բացահայտում են իրենց։ Եվ եթե փորձենք ներկայացնել այսօրվա իրավիճակը, պիտի ասենք, որ եկել է գործելու ժամանակը, ինչը նշանակում է, որ պատրաստվելու ժամանակը, ինչ որ իմաստով անցել է։ Եվ թերևս սա է պատճառը, որ էմոցիոնալ ինտելեկտը եւ սոցիալական հմտությունները այսօր ամենապահանջված հմտությունների, այսպես top 10-յակում են։ Այսօր նաև բազմաթիվ հետազոտություններ են կատարվում ոչ միայն բացահայտելու այս COVID-19-ի տարածման աշխարհագրությունը, դրա դրսևորման ձևերն ու եղանակները, տնտեսական հետևանքները, այլև բացահայտելու մարդու հոգեկան աշխարհի վրա, մարդու հուզական աշխարհի վրա դրա ունեցած հետևանքները։ Մասնագետները այստեղ էլի որոշ առաջարկներ ունեն, որոնց մենք ըստ էության անդրադարձել ենք, փորձենք մի քանի կետերով ուղղակի անցնել։ Առաջինը էլի վերաբերում է ինքնաճանաչողությանը, ժամանակ տրամադրեք ինքնաճանաչողությանը։ Առավոտյան եւ երեկոյան լրացրեք օրագիր պատասխանելով 3 հարցերին, որոնց մասին մենք խոսեցինք. որտեղ եմ հիմա գտնվում, ինչ եմ զգում եւ ինչու, առանց քննարկելու, քննադատելու, առանց վերլուծելու։ Գոնե 2 էմոցիա գրեք. զայրացած եք, հուզված եք, անհանգիստ եք։ Երկրորդ կարևոր խորհուրդը հոգ տարեք ձեր մասին։ Մենք չենք կարող մեզ շրջապատող մարդկանց, մեզ շրջապատի մարդկանց մասին հոգ տանել, եթե դա մենք մեզ համար չենք անում։ Սկզբի համար ժամանակ վերցրեք ուղղակի ձեզ համար հաճելի մի բանով զբաղվելու։ Դա կարող է լինել 1 գավաթ սուրճ երաժշտության ներքո, դա կարող է լինել առավոտյան կամ երեկոյան մարզանք, դա չգիտեմ, կարող է լինել յոգայի ու մեդիտացիայի խմբակի միանալ եւ այլն։ Դուք որոշեք։ Փորձեք ապրումակցել, երրորդ խորհուրդը։ Երբ որ մենք փորձում ենք ավելի ուշադիր լինել, ավելի լավ լսել մեր յուրայիններին, ապրումակցել իրենց, այս դեպքում մենք ավելի բաց ենք լինում նաև ինքներս մեզ հասկանալու եւ մյուսների հետ ավելի հեշտ հաղորդակցվելու։ Եթե օրինակ կազմակերպության, չգիտեմ, տնօրեն եք եւ ձեր աշխատակիցներից մեկի հետ հանդիպում ունեք նշանակած 5 րոպե տրամադրեք ուղղակի մտածելու, թե ձեր կարծիքով ինչ է ինքը հիմա զգում, հոգեբանորեն, հուզական առումով, ինչի միջով է ինքը այս պահին զգում։ Եվ գուցե մեկ նախադասություն որոշեք, որով կդիմեք իրեն, որը ցույց կտա, որ դուք ապրումակցում եք իրեն, որ դուք հասկանում եք իրեն։ Հաջորդը անձնական պատմություններով կիսվելու խորհուրդն է։ Մասնագետները խորհուրդ են տալիս չխուսափել սեփական անհանգստությունների եւ վախի մասին բարձրաձայնելուց։ Կիսվեք անձնական պատմություններով։ Դա եւ մտերմացնում է մարդկանց եւ օգնում է, որ դուք արտահայտեք ձեր վախը, այսինքն չեք ճնշում, սա ինքնակարգավորման բաժնից դուք թույլ եք տալիս, որ ինքը դուրս գա։ Վերջին, բայց թերևս կարևորագույն խորհուրդներից մեկը հետևյալն է. փոխեք ձեր մտքերը։
Առհասարակ մեր մտքերը սովորություն ունեն իրականություն դառնալու։ Մեր մտքերը, մեր զգացմունքները եւ մեր վարքագիծը սերտորեն կապված են իրար հետ։ Եթե ենթադրենք ես ունեմ այսպիսի մտքեր հենց այս իրավիճակում մարտ-ապրիլ ամիսներին եւ կարծում եմ մեծանից բոլորը դրա միջով անցել են, եթե ոչ բոլորը գոնե ճնշող մեծամասնությունը մեր իմ գործերը շատ վատ են ընթանում, գուցե ինձ աշխատանքից կազատեն կամ եթե փոքրիկ բիզնես ունեք կամ մեծ, գործերը շատ վատ են ընթանալու։ Ինչպիսին պիտի լինեն ձեր էմոցիաները նման մտքերի պարագային։ Բնականաբար դուք պիտի զգաք զայրույթ, վախ, անհանգստություն, ընդ որում շատ ուժեղ։ Եվ ինչպիսին պիտի լինի մեր վարքագիծը, եթե մենք ունենք նման մտքեր եւ նման զգացմունքներ։ Մեր վարքագիծը պիտի լինի հետեւյալը. Մենք բղավելու ենք, նույնիսկ նրանց վրա, ովքեր բոլորովին կապ չունեն այդ իրավիճակի վրա, մենք դժվարանալու ենք որոշումներ կայացնել, առավել ևս արդյունավետ որոշումներ եւ ճկունություն ցուցաբերել այդ որոշումների կայացման գործընթացում։ Բայց եթե մենք ի սկզբանե կարգավորում ենք մեր մտքերը, այս դժվարությունը ընկալում ենք որպես փորձություն, մտածում ենք իմ գործերը փորձություններով են անցնում։ Այս դեպքում իմ զգացմունքները անհանգստությունը, զայրույթը, վախը կան, իհարկե իրենք լինելու են, բայց այն ինտենսիվությունը չեն ունենալու, ինչ որ այն մտքի դեպքում, երբ որ ես մտածում էի, որ ես աշխատանքը շուտով կորցնելու եմ։ Եվ դրան համապատասխան փոխվելու է նաև իմ վարքագիծը։ Ես ավելի կառուցողական վարքագիծ եմ դրսևորելու, ես քննարկելու եմ իմ յուրայինների, գործընկերների հետ, իմ խնդիրները ավելի բաց եմ լինելու քննարկումների համար։ Առհասարակ ցանկացած դժվարություն որպես փորձություն դիտարկելը շատ կարևոր հմտություն է։ Եվ եթե փորձենք այսպես ընդհանուր անցնելու, պիտի այդպես մի հատ ամբողջացնենք, սահմանեցինք մենք էմոցիոնալ ինտելեկտը որպես մարդու կարողություն ճանաչելու եւ կառավարելու իր եւ այլոց հույզերը, տեսանք թե երբ է ձևավորվել 20-րդ դարում, կառուցվածքը դիտարկեցինք ինքնաճանաչողության, ինքնակառավարման, ապրումակցման եւ սոցիալական հմտությունների տեսքով, դիտարկեցինք ինքնաճանաչողությանը խանգարող մի քանի հանգամանքներ։ Ձեզ շնորհակալություն Անի ջան, հատկապես արձագանքելու համար։ Խոսեցինք օրագիր վարելու կարևորության մասին եւ այն 3 հարցերի մասին, որոնք անհրաժեշտ է օրվա ընթացքում մեզ մի քանի անգամ տալ, որպեսզի մեզ մոտ կարողանանք զարգացնել ինքնաճանաչողության հմտությունը, որտեղ եմ ես հիմա գտնվում, ինչ եմ զգում հենց հիմա եւ որն է իմ հույզի առաջացման պատճառը։ Տեսանք թե ինչ կարողություններով է օժտված լինում մարդը, եթե ունենում է ինքնաճանաչողության զարգացման բարձր մակարդակ, դա հստակ ինքնագնահատական ու ինքնավստահությունն է։ Ինքնակառավարման բաժնից քննարկեցինք կառավարել եւ ճնշել հասկացությունների տարբերությունը, մի քանի գործնական պրակտիկ խորհուրդներ, ուժեղ հույզերը նստացնելու հետ կապված, ինտենսիվություն իջեցնելու հետ կապված եւ մի հնար հույզերը կառավարելու հետ կապված։ Խոսեցինք այն հատկանիշների մասին, որոնցով օժտված է լինում մարդը, եթե ունի ինքնակառավարման բարձր մակարդակ, հուզական ինքնակառավարման, նա ավելի նպատակասրած է, ինքնամոտիվացված, բաց է եւ համագործակցող, հարմարվող է ու լավատես։ Խոսեցինք ապրումակցման մասին, էմպաթիայի մասին, որը այլոց հույզերը հասկանալու եւ գիտակցելու կարողությունն է։ Այս բաժնում քննարկեցինք լավ լսելու կարևորության մասին, 3 հնար քննարկեցինք, որպեսզի զարգացնենք լավ լսելու կարողությունը, խոսեցինք օգնելու պատրաստակամության մասին, պարզապես ուսումնասիրելու եւ կազմակերպչական տեղեկացվածության մասին, ապա քննարկեցինք մի քանի փափուկ հմտություններ եւ այս ամբողջը այսպես իմի բերեցինք այն հատկանիշների տեսքով, որոնք անհրաժեշտ է ունենալ կամ որոնք ունենում են որպես հետևանք, եթե օժտված են լինում մարդիկ էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակով եւ ի վերջո քննարկեցինք COVID-19 իրավիճակում էմոցիոնալ ինտելեկտի զարգացման բարձր մակարդակ ունենալու կարեւորությունը։ Հիմա իմի բերելով այսօրվա
մեր հանդիպումը հայտնի բանաստեղծներից մեկի խոսքն եմ ուղղակի ուզում բերել, նա ասում է մարդիկ կմոռանան այն, ինչ դուք ասել եք, մարդիկ կմոռանան այն, ինչ դուք արել եք, բայց մարդիկ երբեք չեն մոռանա այն, ինչ իրենք ստիպված են եղել զգալու ձեր ասածի կամ արածի հետևանքով։ Կորոնավիրուսային այս իրավիճակը բնականաբար անցնելու է։ Եվ մարդիկ երկու բան են հիշելու այս իրավիճակի հետ կապված։ Ինչպես իրենք հաղթահարեցին այս իրավիճակը եւ ով օգնեց իրենց հաղթահարելու այս իրավիճակը։ Եվ եթե ձեր շրջապատում կա գոնե մի մարդ, ում համար դուք հեղինակություն եք, ում համար ձեր կարծիքը չափազանց կարևոր է, խնդրում եմ մտածեք հետեւյալի մասին։ Տարիներ անց իրենք ձեզ ինչպես են հիշելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ AI-ը ավտոմատացնելու հետ կապված։ Եթե դուք ծանոթ եք կամ օգտագործել եք էմոցիոնալ ինտելեկտի ավտոմատացված քույզեր կամ արդեն պատրաստի հարցաշարեր, որոնք կան ինտերնետում կամ application-ներ, որոնք կան հեռախոսի համար, դրանց արդյունավետությունը ոնց է գնահատում որպես մասնագետ։ Էմոցիոնալ ինտելեկտի ավտոմատացման հետ կապված քույզերի արդյունավետությունը։ Չափման ավտոմատացման հետ կապված, այսինքն դիագնոստիկայի ավտոմատացման հետ կապված։ Ընդհանրապես պարտադիր է, որ դա արվի մասնագետի կողմից, թե այն տեստերը, որոնք կան, իրանք լավ մշակված տեստեր են ու վստահելի են։ Շնորհակալություն շատ հարցի համար, Մարիամ ջան, բոլոր տեստերը առհասարակ մշտապես զարգացման, փոփոխման, կատարելագործման գործընթացում են գտնվում եւ բոլոր տեսակի տեստերի պարագային միշտ կարեւոր է մշակութային ֆակտորը, այսինքն առանց մասնագետի լրացված տեստի արդյունավետությունը մի քիչ կասկածելի է այնուամենայնիվ։ Ունենք հարց։ Շնորհակալություն շատ հետաքրքիր էր, ուզում եմ ուղղակի հարցնել, թե երեխաների հետ այս տեխնիկաները ինչպես կարող են կիրառել։ Առաջինը կոչվում է էմոցիաների կողմնացույց, հույզերի կողմնացույց։ Եթե դուք աշխատում եք մեկ բալիկի հետ կամ մեկից ավելի բալիկների հետ, առանձնացրեք 8 հույզեր, պատրաստեք քարտեր, քարտերի վրա գրեք այդ հույզերի անունը։ Եթե երկու բալիկի հետ եք խաղում, ամեն հույզի քարտից 2 հատ սարքեք, այսինքն որ ամեն մի երեխան ունենա մի կոմպլեկտ այդ քարտից, մի հատ էլ ձեզ համար։ Խաղում եք հետևյալ կերպ, երեխան վերցնում է հույզը ցույց տվող քարտը, ենթադրենք ուրախություն։ Ինքը ձեզ ցույց չի տալիս ինչ քարտ է ինքը վերցրել եւ նկարագրում է մի իրավիճակ, որի արդյունքում ինքը ունենում է այդ հույզը։ Դուք պետք է գուշակեք, թե ինքը որ հույզի մասին է խոսում։ Նույնը անում եք դուք, վերցնում եք մի հույզ, պատմում եք մի իրավիճակ, որի արդյունքում դուք զգում եք այդ հույզը։ Երեխան պետք է գուշակի, թե դուք որ հույզի մասին եք խոսում։ Սա հնարավորություն է տալիս նախ ձեզ հասկանալու, թե երեխան ինչպիսի հուզական աշխարհ ունի, ինքը ինչ հույզ է զգում, եւ երկրորդ երեխան հնարավորություն է ստանում ընդլայնելու իր հուզական բառապաշարը, հուզական բառարանը եւ հասկանալու, թե դիմացինը ինչ հույզ կարող է զգալ, որովհետեւ այն իրավիճակը, որ դուք նկարագրեք, շատ հնարավոր է, որ ինքը չգուշակի, թե դուք ինչ հույզի մասին եք խոսում։ Երբ որ դուք ձեր հույզը ներկայացնեք, դրանով հարստացնում եք իր հուզական բառարանը, բառապաշարը։ Սա առաջին եւ երկրորդը կարդալ գրել չկարողացող բալիկների համար է հատկապես շատ արդյունավետ, կազմում եք փոքրիկ պլակատ, որի վրա փակցնում եք երեխայի սիրելի մուլտֆիլմների հերոսներին, բայց իմանալով, թե որ հերոսը ինչ հույզ է արտահայտում, արտացոլում, չգիտեմ, Պրինցեսա Սոֆյան ուրախության հույզն է, Վինի Պուխի իշուկը տխրության, դժգոհության հույզն է եւ այլն։ Ամեն օրվա ավարտին, երբ որ երեխայի հետ ամփոփում եք օրը, արդեն քնելուց առաջ 3 հարց եք տալիս երեխային։ Որ կերպարի նման ես քեզ զգացել այսօր, ինքը ցույց է տալիս։ Երկրորդը հետևյալն է, իսկ որի նման կուզեիր, որ լինեիր այսօր, ինքը ցույց է տալիս եւ պատասխանում է երրորդ հարցին։ Իսկ ինչպիսին ես, ինչպիսին է քո հույզը այսօր, որ կերպարին ես այս պահին նման դու, այսինքն մեկը օրվա ընթացքում ինչպիսին էիր, բայց ինչպիսին կուզենայիր լինել,
այս երկուսը եւ երրորդ հարցը իսկ ինչպիսին ես դու հենց հիմա։ Լավ, մի հնարել կա էլի մի խաղել, որը կարելի է ուղղակի միմիկաներով խաղալ, շրջանաձև նստել, եթե շատ եք, դեմ դիմաց նստել, եթե երկուսով եք, ու դեմքի արտահայտությունով ցույց տալ հույզը եւ երեխան պիտի գուշակի, թե դուք ինչ հույզ եք արտացոլում։ Սա էլի նույն գործառույթը ունի, օգնում է բացահայտելու երեխայի կարողությունը ճանաչելու ինչպես սեփական, այնպես էլ այլոց հույզերը եւ հարստացնելու բառապաշարը հուզական։ Մի բան էլ հարցնեմ էլի, եթե կարելի է։ Շնորհակալություն։ Ընտրեմ սիրով Սոֆիա ջան։ Այո, Անի ջան, լսում եմ։ Օրինակ դասապրոցեսի ժամանակ լինում են երեխաներ, որ մենք պատահական կարող է սկսեն լաց լինել, մայրիկիս եմ ուզում, մեր տունն եմ ուզում, եւ այսպիսի մի ոչ տհաճ իրավիճակներ, տվյալ դեպքում երեխայի այդ հույզը ոնց արագ անցում կատարենք, ոնց կառավարենք, որ միևնույն երեխան արագ գա նորմալ վիճակի եւ դասապրոցեսը չխանգարվի եւ միևնույն ժամանակ ինքնա դասապրոցեսի մեջ։ Անի ջան, ինչ տարիքի աշակերտի մասին է խոսքը, շնորհակալ եմ հարցի համար շատ։ Տարական դասարանների երեխաների, կոնկրետ առաջի դասարանը։ Միայն դրական վերաբերմունքի եւ իր ինքնագնահատականը բարձրացնելու շնորհիվ հատկապես։ Ուղղակի ուզում եմ իմանալ, եթե ծնողի կողմից կոնկրետ աջակցություն չկա, այդ դեպքում ես ինչ կարող եմ անել։ Դուք մենակ ավելի դժվար եք լուծելու հարցը եւ ամբողջական չեք լուծելու երեխայի հոգեվիճակը։ Երեխան տուժելու է, գուցե ինքը ճնշի իր այդ հույզերը, որովհետեւ զգա, որ որևէ կերպ դրանց ընթացք չի տրվում եւ այդ ճնշված հույզերը ինչ որ միտեղ, ինչ որ մի բան վնասելու են երեխային։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Եթե հիմա այլ հարցեր չունեք, մեր խոստացած ժամանակից մենք արդեն այլևս 24 րոպե ավել վերցրել ենք ձեր ամենաթանկ ռեսուրսից, որը ժամանակն է։ Հուսով եմ ձեզ համար արդյունավետ եղավ։ Եթե հիշում եք, ամենասկզբում ես ասացի, որ հուսով եմ մի քիչ հարստացած իրարից կբաժանվեք։ Ես իմ մասով հարստացել եմ։ Շնորհակալություն շատ բոլորիդ ներկայության համար, ձեր դիտողությունների, հարցերի համար։ Հուսով եմ ինչ որ մի դաշտ, ինչ որ մի բան ձեզ մոտ ես այսպես հակեցի կամ մտածելու տեղիք տվեցի ինչ որ բաների եւ շատ մեծ հույս ունեմ, որ այսօրվանից, եթե ոչ այսօրվանից, ապա վաղվանից սկսելու եք լրացնել օրագիրը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Մենք շնորհակալ, հաջողություն։ Ստեսություն։ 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 Շնորհակալություն, ստեսություն։ Շնորհակալություն։ Երեխան տուժելու է, գուցե ինքը ճնշի իր այդ հույզերը, որովհետև զգա, որ որևէ կերպ դրանց ընթացք չի տրվում եւ այդ ճնշված հույզերը ինչ որ միտեղ, ինչ որ մի բան վնասելու են երեխային։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Եթե հիմա այլ հարցեր չունեք, մեր խոստացած ժամանակից մենք արդեն այլևս 24 րոպե ավել վերցրել ենք ձեր ամենաթանկ ռեսուրսից, որը ժամանակն է։ Հուսով եմ ձեզ համար արդյունավետ եղավ, հուսով եմ այն Հաջորդ հանդիպում նախատեսվում է, կներեք։ Այս պահին նախատեսած չունենք Անի ջան, ուղղակի, եթե ունենանք, դուք մեր էջի միջոցով կարող եք տեղեկանալ արդեն։ Այս պահին համար նախատեսած չունենք։ Լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Եթե հիշում եք, ամենասկզբում ես ասացի, որ հուսով եմ մի քիչ հարստացած իրարից կբաժանվեք։ Ես իմ մասով հարստացել եմ։ Շնորհակալություն շատ բոլորիդ ներկայության համար, ձեր դիտողությունների, հարցերի համար։ Հուսով եմ ինչ որ մի դաշտ, ինչ որ մի բան ձեզ մոտ ես այսպես հակեցի կամ մտածելու տեղիք տվեցի ինչ որ բաների եւ շատ մեծ հույս ունեմ, որ այսօրվանից, եթե ոչ այսօրվանից, ապա վաղվանից սկսելու եք լրացնել օրագիրը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Մենք շնորհակալ, հաջողություն։ Ստեսություն։
Տեսություն։ Տեսություն։ Շնորհակալություն, Ստեսություն։ Շնորհակալություն։